Վիվարոյի հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում. 15-ատ 5 միլիոն, 20-ատ 2.5 միլիոն, 75-ատ 1 միլիոն եւ ավելի։ Ու իհարկե, շատ կոյններ, բոնուսներ, իսկ փոխարեն մանկետում տուն, մեքենա ու ինչ ուզես։ Հաջողակի ամենօրան վճար ու շահիր։ Վիվարո։ Բարև ձեզ։ Թիվ 1-ը շարունակում է իր աշխատանքը եւ այսօր մեր ստուդիայում հյուրընկալել ենք ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Կոստանյանին։ Բարև ձեզ, Տիգին Կոստանյան, շնորհակալ եմ շավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Տիգին Կոստանյան, դուք եւս այն պատգամավորներից էիք, ովքեր անմիջապես լսելով Տավուշում կատարվող իր անցումների տեղեկատվական տարափը, այսպես ասած, միանգամից ուղևորվեցիք այնտեղ։ Կխնդրեի պատմեք մեզ, ինչ տեսակ այնտեղ։ Իրականում ոչ մի բան չտեսանք, որովհետեւ այն բոլոր լուրերը, որ սոցիալական ցանցերում տարածվել էին, հա, այդպես ինչ-որ process է գնում, ադրբեջանական զինված ուժերը, չգիտեմ, ռուս խաղապահների հետ միասին GPS-ով նշում են անում, այդ տեսարաններին չենք հանդիպել իրականում։ Իհարկե խոսակցություններ կային բոլոր վիճահարույց համայնքներում, որոնց մասին քննարկումներ կար սոցիալական ցանցերում։ Այդ համայնքներում եղանք ու հնարավորինս փորձել ենք բնակիչների հետ խոսել։ Բնակիչները բացարձակ ոչ մի բանի մասին տեղյակ չէին, շատ հետաքրքիր էր, բայց ամեն դեպքում այդ կասկածամտությունը, կաշկանդվածությունը նկատելի էր չափազանց, եւ ինչ որտեղ էլ նաեւ ապաթիկ վիճակ էր։ Նու դա կարելի պայմանավորել հետ պատերազմյան շոկով, որից իրականում հատկապես մարզային բնակչությունը դուրս չի եկել, եթե Երևանում իրավիճակը մի փոքր այլ է, հա, տրամադրությունները, մոտեցումները, կյանք շարունակում է եւ այլն, մարզերում բոլորովին այլ է։ Մարզերում կարելի նաեւ պնդում անել, որ մարդիկ ապագայի հանդեպ իրենց հույսը կորցրել են, հատկապես շարունակել ապրելու, արարելու, կառուցելու եւ այլն։ Եվ սա էր, որ իրականում այնքան վատ տպավորություններ թողեց մեզ վրա, որովհետեւ Պաստորեն մարդկանց մոտ նաև կա մտավախություն, որ ինչ-որ պրոցեսներ են գնում եւ իրենց թիկունքի հետևում։ Եվ վերադառնալով հանդերձ, ես սոցիալական ցանցում գրառում կատարեցի, հորդորելով կառավարությանը անպայման իրազեկել քաղաքացիներին, եթե կան ինչ-որ պրոցեսներ, որոնք որ տեղի են ունենում կամ նախատեսվում են, որ պիտի տեղի ունենան, տեղեկացնել քաղաքացիներին։ Առնվազն անազնիվ կլինի, որ մարդիկ հան պատրաստից, որովհետեւ դրա իրականում այսպես կասկածելու տեղիք ունենք, նախադեպ Սյունիքի մարզում, եւ մարդիկ այդպես միամիտի եկան, երբ իմացան, որ փաստորեն իրենց տները անցնում են ադրբեջանական տիրապետության տակ։ Հիմա նույնը թույլ տալ արդեն Տավուշի մարզում պարզապես չի կարելի, բայց նաեւ հերքել, որ նման process-ներ կան, դա էլ չեմ կարող, որովհետեւ ամեն դեպքում այն խոսակցությունները, որոնք որ տարածվում են, դրանք հենց այնպես օթում տարածվող խոսակցություններ չեն, նշանակում է ամեն դեպքում դրա առիթը կա կամ լինելու է։ Եվ մեկ ապացույց առնվազն գոնե Google-ի քարտեզում հարկա գծանշումները արդեն, հա, ադրբեջանական անկլավ Բարխուդարլի հատվածում, Ազատամուտի համայնքի որոշ հատվածներում, մի խոսքով։ Եվ կարծում եմ մենք շատ ուրախadir եւ զգոն պիտի լինենք այս առումով, եւ իշխանությունն էլ, նորից եմ ասում, եթե որևիցե process գնում է կամ պիտի նախատեսում են, որ պիտի գնա, անպայման պետք է տեղեկացնեն քաղաքացիներին։ Եվ նաև պետք է հասկանալ, ինչի հիմա վրա է նման խոսակցությունները, ինչն է հիմք հանդիսանում, որ քարտեզները, որ թվականների, ինչ հիմքով, ովքեր են որոշում, եւ ի վերջո ինչու Google-ի քարտեզով կամ GPS-ով այս հարցը դեռևս մնում է օդում արկածված։ Կառավարությունը նույնիսկ արդեն շուրնուխի պարագայում, մենք ունենք այդ նախադեպը շուրնուխի պարագայում, էլ հստակ այդպես էլ չհասվեց, ինչի հիմա վրա որոշվեց, ով որոշեց եւ ինչպես որոշեց, որ այդ բնակավայրը կամ ինչ որ տներ պետք է մնան ադրբեջանական տիրապետության տակ։ Սա Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության հանդեպ եւ սահմանների հանդեպ ոտնձգությունը, որը պարզապես թույլ տալ չի կարելի։ Ամեն դեպքում իշխանական շրջանակներից հստակ պարզաբանում հնչեց, որ Տավուշի մասում որևէ դելիմիտացիա եւ դեմարկացիա տեղի չի ունենալու։ Ապա այդ պարագայում ձեր կարծիքով ինչ process-ներ կարող են զարգանալ։ Պաշտոնական պաշտպանության նախարարության կողմից փոքր այդպես գրառման ձևով տարածվեց։ Ես դա չեմ համարում շատ հստակ հերքում
տեղեկատվության, որովհետև ուշադիր պետք է լինել ձևակերպումներին, այսինքն ոչ բացառեցին, որ լինելու է, այս պահին միգուցե նման process չկա եւ իրականում տեղի չի ունենում, բայց նաեւ չհերքվեց այն հանգամանքը, որ կարող է ապագայում լինի։ Կարելի էր այնպեսի ձևակերպում տալ, որ մարդկանց մոտ կոնկրետ եւ շատ հստակ պատկերացում եւ ընկալում ստեղծվեր, որ մարդիկ ապահովության զգացում ունենային իրենց ապագայի հանդեպ, բայց չարվեց եւ համարում եմ այդ պաշտոնական հերքումը ինչ որ առումով նաեւ լղոզված հերքում, ապագան ցույց կտա ամեն դեպքում, ոչ միանշանակ կարելի է պնդել, ոչ էլ հերքել։ Տեղական իշխանությունները ռուսական զինվորականների ներկայության մասին ինչ պարզաբանումներ էին տալիս ձեզ։ Ճիշտ ասած, այն մարդկանց բնակիչների մասն է խոսքը, ում մենք հանդիպել ենք, իրենք իրենց աչքով չեն տեսել։ Ես միայն սոցիալական ցանցերում եմ նկատել, որ բնակիչները, եթե չեմ սխալվում, Միջևանի ուրեմն շուկայի հատվածում նկարել էին ռուս խաղապահների, բայց գիտեք, կարծում եմ ռուս խաղապահների տեղաշարժը, այսինքն չմոռանանք, որ մենք ունենք նաև 102-րդ ռազմաբազան եւ ռուս զինվորականները հանգիստ, այսինքն համանապակում չկա մի տեղից մյուսը տեղաշարժվելու, եւ այստեղ էլ համենայն դեպս ես չեմ հանդիպել պաշտոնական որևիցե մեկնաբանության կամ, չգիտեմ, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչների, ովքեր որ կասեին, թե ինչի համար են, եւ միգուցե ուղղակի ռուս զինվորականներ են եղել, խաղապահներ չեն եղել, խաղապահները տեղակայված են, մենք գիտենք, Արցախի հանրապետությունում, այն բոլոր տարածքներում, որտեղ որ տեղակայված են այսօր։ Սրանք խնդիրներ են իրականում, որոնք որ լուրջ քննարկումների առիթ են հանդիսանում, եւ որպիսի տարբեր սադրանքներից, ինչ որ նաև ռազմավարական գործընկերոջ հետ հարաբերություններ փչացնելու միտումների ձեռք մնալու համար, պարզապես պետք է ազնվորեն իշխանությունը պարզաբանումներ տա, ինչ process է տեղի ունենում, խուսափելու, խուսափելու համար նման քննարկումներից։ Ձեր կարծիքով ով էր այս աղմուկի հեղինակը եւ ում համար էր դա շահեկան։ Չեմ կարող ասել, որովհետեւ չեմ տիրապետում, նախին ճախպյուրներով են տարածվել, տարբեր Telegram կանալներով, եթե չեմ սխալվում, այսօր շատ հայտնի է, որ կան տարատեսակ Telegram կանալներ, որոնք որ համարյա ամեն օր բացվում են, բավականին մեծ պոպուլյարություն ունեն հասարակության շրջանում, եւ որն է եղել սկզնաղբյուրը այդ լուրի տարածման, ինձ համար գոնե պարզաբանված չէ։ Ես որպես պատգամավոր այցս ինքնանպատակ չէր իրականում, հենց այդպես չէի գնացել շրջելու եւ գալու, բացի այն, որ սեփական աչքերով տեսնելու եւ համոզվելու խնդիրներ, այլ նաեւ գալու եւ կառավարությունից պահանջելու պարզաբանումներ պաշտոնական ձևով, հստակ ձևակերպումներ պիտի տրվեն իմ կողմից պաշտոնական գրության տեսքով, ես սպասեմ պատասխանին, տեսնենք ինչ կպատասխանեն, ինչու պաշտոնական գրությամբ եմ փորձում պահանջել, որովհետև ապագայում միգուցե դրանք որպես փաստական հենք պետք կան իշխանություններից այլ պարզաբանումներ պահանջելու համար, նաև պատասխանատվության տեսանկյունից։ Անդրադառնանք արդեն ներքաղաքական զարգացումներին, այսօր Օնիկ Գասպարյանի նոր հայտարարությունը ըստ էության փաստում էր իր այլևս ԳՇՊ պետի պաշտոնում չլինելու մասին եւ իհարկե ձևակերպում հստակ էր, որ կդիմի դատարան սահմանդրականության հարցը վիճարկելու։ Ինչպես կգնահատեք հայտարարությունը եւ որոշումը։ Իրականում դրամաբանական էր որոշումը, որովհետեւ ամեն դեպքում մենք այստեղ շատ ակնհայտ տեսնում ենք նաեւ սահմանդրականության խախտում, եւ միանգամայն դրամաբանական էր, որ Օնիկ Գասպարյանը պետք է դիմեր դատարան, որպիսի վիճահարույց խնդիրը լուծելի լինի։ Ինձ համար հայտարարության ձևակերպման մեջ թերևս մի բան շատ հստակ էր, դրանից առաջ արված հայտարարությունը ինքնանպատակ չի եղել, եւ սա էլ որպես հաջորդող հայտարարություն ամրապնդեց հստակ դիրքորոշումը զինված ուժերի գլխավոր շտաբի հրամկազմի կողմից վարչապետի հրաժարականի առումով, այսինքն այնպես չէր, որ այդ հայտարարությունը արվեց եւ այդպես թողնվեց օդում։ Սա վերահաստատեց այն դիրքորոշումը, որը ունի զինված ուժերի հրամկազմը։ Հետագայում ինչ քայլեր կլինեն, չեմ կարող ասել, ամեն դեպքում մենք գիտենք նաեւ, որ փաստորեն վարչապետի միջնորդությունը ներկայացրել նախագահին արդեն հաջորդ գլխավոր շտաբի պետի նշանակելու մասով, բայց ես նաեւ շատ հետաքրքիր մի մեկնաբանության էլ հանդիպեցի։ Փաստորեն գլխավոր շտաբի պետը
նշանակվում է 5 տարի ժամկետով եւ առնվազն օրենքի այդ դրույթով 5 տարի դեռևս, եթե չեմ սխալվում, միջև 28, հա, 28 թվականը պետք է շարունակի պաշտոնավարել գլխավոր շտաբի պետ Օնի Գասպարյանը։ Հիմա սպասենք, տեսնենք ինչպիսի արձագանքներ կլինեն սահմանադրական դատարանի կողմից, որովհետև դեռևս process կա օրենքի մեկնաբանության հարցով, որը սկսել է նախագահը, եւ նաեւ արդեն Օնի Գասպարյանի կողմից դատարան դիմելու գործընթացին արդյունքները կարծում են միանշանակ չէ եւ չի կարելի այս պահին դեռևս պնդել, որ գլխավոր շտաբի այս պահին դեռևս պետ հանդիսացող Օնի Գասպարյանը պաշտոնակ է արված։ Կարող ենք այնուամենայնիվ արձանագրել, որ հայտարարության տեքստը միտված էր ներքաղաքական լարվածությունը գոնե գշեի մասով մարման տանելու եւ չծայրահեղացնելու։ Կարելի է այսպես ընկալումել ունենալ։ Իրականում ես ձեզ ասեմ, առաջին հայտարարությունը, որը արվել է, այդ հայտարարության մեջ ես ընդհանրապես ոչ մի լարվածության տանող տարեր չեմ նկատել։ Հակառակը շատ, այսինքն բոլոր են մեղադրանքները, որ գլխավոր շտաբը, զինված ուժերը եւ այլն այս քաղաքական հայտարարություններ են արել, ոչ իրականում տվել են գնահատական այս իշխանության ղեկավարի վարած քաղաքականության վերաբերյալ։ Բայց նաեւ առաջադրել են պահանջ, հրաժարականի պահանջ, այո, պահանջ են առաջադրել, պահանջ են առաջադրել, կարծում եմ անկախ ամեն ինչից զինված ուժերը, ինչպես նաեւ գլխավոր շտաբը իր հրամկազմի կողմից եւ բարձրաստիճան սպայական կազմը բոլորն էլ իրավունք ունեն արտահայտելու իրենց դժգոհությունը վարչապետի կողմից տարվող։ Ինչու, որովհետեւ պարզ է, չէ, որ ամեն դեպքում գլխավոր շտաբը շատ ավելի շատ ինֆորմացիա է տիրապետում պատերազմական գործողությունների, ոչ պատերազմը, պատերազմի ընթացքում եւ հետո տեղ ունեցող գործողությունների վերաբերյալ։ Եվ դա հենց այնպեսի օթու մարված հայտարարություն չէ։ Կարծում եմ, սա ունի իր բոլոր հիմքերը մեզ մտածելու առիթ տալու համար, որ Օնի Գասպարյանը բոլոր հիմքերով հանդերձ կարող էր պահանջել։ Գիտեք, կարելի ասել, որ քաղաքական հայտարարություն էր։ Կարելի նայած, թե ով ինչպես է ուզում ընկալել այդ հայտարարությունը, կարծում եմ, այստեղ ուղղակի սուբյեկտիվ մոտեցման խնդիր է։ Ինչպես նաև դուք նշեցիք, ինֆորմացիան բնականաբար փակ է հրապարակման համար եւ հենց այդտեղ է մտավախությունը գալիս։ Այդ ունեցած շատ ինֆորմացիան պատերազմի եւ ընթացքի եւ ավարտի վերաբերյալ նույն մտավախություններն է առաջացնում նաեւ հակառակ կողմից։ Այդ պատճառով չեք գտնում, որ գոնե հայտարարությունից հետո պետք է լրացուցիչ պարզաբանում կամ հիմնավորում, որպեսզի ենթադրությունների հիման վրա չզարգանան process-ները։ Ում համար է շահեկան այդ հրաժարականը, ով ինչից է խուսափում եւ ձևակերպման մեջ, որ անադեկվատ որոշումներ են կայացվում, գոնե առնվազն հստակություն էր պետք, որ որոշումների մասին է խոսքը։ Ես կարծում եմ, փորձում եմ ավելի ճիշտ նայել զինվորականության, հա, զինվորական բարձրաստիճան սպաների աչկերով, բնականաբար պատճառները եւ խնդիրները, որոնք որ օրինակ կարող են հիմք հանդիսանալ վարչապետի հրաժարականը պահանջելու, դրանք չեն կարող լինել 1, 2, 3, 10։ Փոխկապակցված պատճառներ եւ խնդիրներ են եւ առնվազն հրաապարակային դրանց մասին այդպես կծկտուր կամ հատվածական խոսելը, կարծում եմ, հարիշ չէ լինի զինվորականներին։ Այս համաձայն է եղել պատճառը եւ դրա համար մենք նաեւ որպեսի այսպիսի իրավիճակներից խուսափեինք, առաջարկել ենք ստեղծել պարիտետային հանձնաժողով, որն էլ հենց կարողանալու էր քննել, վերհանել բոլոր այս խնդիրները։ Այսինքն, մեկ էպիզոդի շրջանակներում չդիտարկվեր, հա, մի բան ասեն, մի խնդրահարույց դրվագ ասեն եւ ասեն, գիտեք, սա է հանդիսացել պատճառը։ Կարծում եմ, բոլոր պատճառները փոխկապակցված են եւ այդ բոլոր փոխկապակցված պատճառների կոնկրետ պատերազմի մասին է խոսքը։ Այդ պատճառների մասին մեկ էպիզոդով, մեկ դրվագով կամ մեկ հայտարարությամբ հանդես գալը, իմ կարծիքով, առնվազն գոնե թուլացնելու էր գլխավոր շտաբի դիրքերը։ Չեք գտնում, որ այդ նաև ձեր նշած փոխկապակցված պատճառների առկայությունը չէր կարող հասունանալ պարզապես 2 ամսում, որովհետև փաստաթղթի ստորագրումից անմիջապես հետո մենք ԳՇ-ի գնահատականը եւ քաղաքական եւ զինվորական ղեկավարության փոխգործակցության օրինակները հստակ իրենցից ենք հենց լսել։ Այդ ինչը փոխվեց այդ 2 ամսում։ Ես համաձայն եմ, որ 2-3 ամսվա խնդիր չէր։ Ես համաձայն եմ, որ երկարատև գործընթացի շրջանակներում են ծագել
հասունացել եւ կուլմինացիային հասել այդ խնդիրները, բայց պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ վարչապետը այն մարդն է, ով այդքան տեղեկատվությունով, այդքան տեղեկություններով, ինֆորմացիայով հանդերձ, պետք է խորիմաստություն և իմաստություն դրսևորի ճիշտ որոշումներ կայացնելու։ Եվ ես ինքս համարում եմ, որ պատերազմի 44 օրերի ընթացքում վարչապետը ունեցել է բոլոր նախապայմանները ճիշտ որոշում կայացնելու, կլինի դա 3-րդ օրը, 4-րդ օրը, առաջին շաբաթը, 2-րդ տասնորյակը եւ այլն։ Եթե չի կայացվել որոշում, օրինակ ժամանակին պատերազմը կանգնեցնելու, խուսափելու այդքան զոհերից, այստեղ իսկ արդեն վարչապետի խնդիրն է։ Եվ մենակ վկայակոչել, որ գիտեք, 10 տարի, 20 տարի բանակը, չգիտես ինչ աստիճանի է հասցվել և մեղքը բարդել միայն բանակի վրա, հենց սա է եղել հիմնական պատճառը, որ առաջացրել է գլխավոր շտաբի ըմբոստությունը, այսինքն խնդիրների մեջ մեղադրել միայն բանակին, դա արդար չէր, որովհետև վարչապետը, կրկնում եմ, իր ձեռքի տակ ունեցել է ամբողջ տեղեկատվությունը, պատկերը, հնարավորությունները, արդյոք մեր բանակը ունակ կլինի դիմակայելու այդքան երկար պատերազմին, եղել է բավարարչափով սպառազինություն թե ոչ, և նույնիսկ եթե վարչապետը խուսափել է մեղադրանքներից, որովհետև այդպիսի մեկնաբանություններ են եղել, որ հենց կոնկրետ ուղված օրինակ խորհրդանական ընդդիմությանը, որ խորհրդանական ընդդիմությունը իմացել է ինֆորմացիան, այդ դեպքում թույլ չտայեք։ Ես այդ դեպքում կուզեի նաև ասել, ներողություն կառավարությունը եւ վարչապետը երբ են լսել երբևիցե խորհրդանական ընդդիմության կողմից բարձրացվող խնդիրներին։ Երբեք։ Այնպես որ հղում անել եւ փորձել մեղավորներ գտնել, մեղավորությունը բոլորինն է։ Բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր դրա մասին խոսում են, բարձրաձայնում են, ես նկատի ունեմ նաև արտախորհրդանական ուժերից, և նաև այո ներկայիս իշխանության, որովհետև պատերազմը պարտության գնացել է, պարտությանը մատնվել հենց այս իշխանության օրոք, այսինքն բոլորը այս առումով պատասխանատվություն պիտի կրեն։ Ձեր քաղաքական ուժը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ կոնսուլտացիաների մեջ է արտահերթ խորհրդանական ընտրությունների կազմակերպման հարցի շուրջ։ Ինչ հաջողություններ կան այստեղ։ Կոնսուլտացիաներ այդպես նկարագրական մի քիչ դժվար է ասել, որովհետև ընդամենը մեկ հանդիպում է եղել վարչապետի հետ, որի մասին զանգվածային լրատվամիջոցները տարածել էին եւ տեսել էին։ Այդ հանդիպումից հետո որոյց է այլ ֆորմատով հանդիպում չի եղել, քննարկումներ չեն եղել։ Մենք ներկայացրել ենք մեր դիրքորոշումը եւ մեր պահանջի հիմքը ինչն է հանդիսացել, որպիսի մենք որպես խորհրդանական ուժ գնալով զիջման եւ առաջարկելով, որ հրաժարվում ենք վարչապետի մեր թերկնածուին առաջադրել այն պայմանով, որպիսի վարչապետը նաև այդ արշավը, որ սկսել էր գլխավոր շտաբի դեմ, դադարեցնի և գնանք արտահերթ ընտրությունների, այն հիմնական պահանջն է եղել, որը առ այսօր դեռևս անընդհատ արձագանքներ չունի վարչապետի կողմից, այդ պահանջը մնում է ակտուալ, այսինքն հուշագրի տարբերակով, հա, հուշագիր ստորագրվի, որպեսզի հստակ ամրագրվի բոլոր երկողմ համաձայնությունը, թե մեր կողմից եւ թե վարչապետի կողմից որպես պարտավորություն, այն նախապայմանով, որ գլխավոր շտաբը պետք է զերծ մնա բոլոր տեսակի քաղաքական շահարկումներից։ Իսկ դուք որպես խորհրդանական քաղաքական ուժ որևէ կոնսուլտացիաներ կամ կամուրջ հանդիսանալու նախաձեռնություն դրսևորել եք արտախորհրդանական ընդդիմադիր ուժերի հետ։ Ի սկզբանե, երբ պայքարը արտախորհրդանական ուժերի սկսվեց, մենք այդ ժամանակ քննարկումների եւ կոնսուլտացիաների մեջ էինք եւ եղել են հանդիպումներ շատ տարատեսակ նաեւ քաղաքական ուժերի հետ, պարբերաբար բնականաբար կապի մեջ ենք Բարգավաճ Հայաստան խմբակցության մեր գործընկերների հետ եւ միշտ խոսել ենք հենց դրա մասին, որ մենք փաստորեն փորձում ենք որպես կամուրջ հանդիսանալ այս իշխանության եւ արտախորհրդանական ուժերի մեջ, որովհետեւ երկին այս պահին այնքան հեղեղուկ վիճակում է պետությունը գտնվում, ճգնաժամը տարբեր ոլորտներում խորանում է, և անկախ
քաղաքական ամբիցիաներից, քաղաքական դիրքավորումներից եւ պահանջներից, մենք պետք է հաշվի առնենք, որ այսօր պետությունը օր առաջ այս турբուլենտ իրավիճակից դուրս բերելու խնդիր ունենք բոլորս։ Այստեղ ոչ նախքին, ոչ ներկա, ոչ ապագա չպետք է իրենց այդպես քաղաքական ամբիցիաները վերդասեն պետական շահից։ Կան տարբեր կարծիքներ, եւ հիմա էլ իրականում, հիմա էլ ենք ասում, բայց պիտի ասեմ, որ շատ անշնորհակալ գործ է, հա, փորձել այդ հաշտարարի դերակատարումը տանել, որովհետեւ փաստորեն մենք հայտնվում ենք երկողմ թիրախավորման տակ, մեկ գործող իշխանություններ կողմից, մեկ արտախորհրդանական ուժերի կողմից, ինչ որ առումով նաև այս փոխադարձ հրաձգությունները, որ պարբերաբար լինում են, հասարակության մոտ երկմտանքի առիթ են հանդիսանում, եւ մարդիկ երբեմն սկսում են չհասկանալ, թե մենք ինչ դիրքավորում ունենք, որովհետեւ սոցիալական մեդիայում այդ պատերազմները, որ տարվում են, որ պիտի կոնկրետ կողմ բռնեք, մեկը սկսում է մեղադրել, որ մենք իշխանության հետ ինչ որ խաղ ենք խաղում, մյուսները մեղադրում են, թե արտախորհրդանական ոչ վաղ անցյալում արտախորհրդանական ուժերի հետ ինչ որ դավադրությունների մեջ ենք, իշխանություններ այդպիսի մեղադրանքներ հնչեցնում, կարծում եմ սա անիմաստ պայքար է, եւ իրականում այս քաղաքական տեխնոլոգիաները, որոնք որ կիրառվում են Լուսավոր Հայաստանի դեմ, փորձելով սևացնել մեր քաղաքական հետագիծը, դրանք անիմաստ ժամանակ վատնող, ռեսուրս վատնող տեխնոլոգիաներ են, եւ լավ կլիներ այդ տեխնոլոգիաները ուղղակի ուղղվեին իրական պայքարին, եւ այդ պայքարի մեջ ավելի շատ մարդկանց, քաղաքացիների ներգրավելու, որովհետեւ իրականում, եթե այսպես համազգային ըմբոստություն կա, իրական ըմբոստություն կա, եւ այդ համազգային ըմբոստությունը ինչ որ կերպ այսօր կամ վաղը պիտի պայթի, այդ ըմբոստությունը կոնսոլիդացնելու, քաղաքացիներին կոնսոլիդացնելու խնդիր կա, թող ուղղեն այդ ռեսուրսները կոնսոլիդացիային եւ կարողանան համակարգել մեր քաղաքացիներին իրենց պայքարի շրջանակներ, ոչ թե ուղղեն խորհրդանական ուժին սևացնելու համար։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Թիվ 1 ստուդիայում հյուրընկալել էինք ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Կոստանյանին։ Բոնուսներով լի զամբյուղ NBA հանդիպումների համար Viva.ru-ից։ Կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA խաղերի վրա եւ ամեն շաբաթ ստացեք 10%։ Մինչեւ 100 000 դրամ ֆրի բետ նախորդ շաբաթ պարտված գումարի դիմաց։ Viva.ru։ Խաղացեք հաճույքի համար։